Բարև փոքրիկներ, այսօր մի չքնաղ հեքիաթ եմ պատմելու։ Հովհաննես Թումանյանի «Ոսկի քաղաքը»։ Ժուկով, ժամանակով, Հնդկաստանի Բենարես քաղաքում տիրելիս է լինում ու քանը թագավորը։ Օրերից մի օր մեռնում է նրա սիրելի կինը։ Դժբախտ թագավորը չի կարողանում մխիթարվի ոչ մի բանով։ Իրեն որսորդության է տալիս։ Մի անգամ էլ, երբ որսի է դուրս գալիս, Անտարում մի գեղեցիկ փոքրիկ աղջիկ է գտնում։ Ուրախանում, աշխարհով մեկ է լինում։ Առնում տուն է բերում, որդը գրում է և անունը դնում է Քանաքարա։ Մեծանում է Քանաքարան։ Դառնում է տխուր թագավորի միակ մխիթարանքը։ Երբ հասնում է ամուսնության ժամանակը, թագավորը հրավիրում Հավաքում է իր երկի երիտասարդ իշխանազուններին, որ նրանց միջից ընտրություն անի Քանաքարան։ Բայց աղջիկը դուրս չի գալիս իր սենյակից։ «Հայդիկ», ասում է։ «Գիշերը մորս հոգին երազ եկավ ինձ. Ասաց, Քանաքարա, շատ շատերը կխնդրեն քո ձեռքը. Չխապվես ոչ գեղեցկության, ոչ քաջության, ոչ հարստության վրա, որովհետև անբախտ կլինես, որին էլ ընտրես քեզ ամուսին, ընտրի միայն նրան, ով իր կյանքում գոնե մի անգամ եղած կլինի ոսկի քաղաքում»։ «Շատ լավ աղջիկս», ասում է բարի ծերունին, «իմաստուն են երազները, ու մորդ հոգին քո երջանկության համար է խոսում. Ես այդպես էլ կհայտնեմ հավաքված փեսացուներին, ինչպես եղել է երազը ու ինչպես քո սիրտն է ուզում. Նրանք աշխարհ տեսած մարդիկ են, և անշուրտ նրանց մեջ կգտնվեն ենպիսինները, որ իրենց կյանքում գոնե մի անգամ եղած են ոսկի քաղաքում»։ Այդպես էլ հայտնում է թագավորը հավաքված արքայազուններին ու իշխանազուններին։ Երբ ոսկի քաղաքի անունը լսում են, ամենքը նայում են իրար երեսի ու զարմանքով վեր են քաշում ուսերը։ «Այդպես քաղաք մենք չենք է լսել մեր օրում»։ «Ուր թե տեսել»։ Բենարեսում մի երիտասարդ է լինում, Դիվաննա անունով։ Մի շռա այլ զվարճասեր երիտասարդ է լինում Դիվանան։ Իր կարողությունը խնջույքներում ու քեֆերում վատնած, դատարկ, ձանձրացած կյանքից ու աշխարհքից։ Հենց որ թագավորի աղջիկա որոշումը լսում է, մտածում է. «Այ քեզ լավ դեպք, աշխարհքում մի քիչ զվարճանալու միանգամից և կհարստանաս և գեղեցիկ կինք ունենաս, և ինչպես ոչ ոքի մտքով չի անցել գնասի տեսել է ոսկի քաղաք ու ամուսնանա հետը»։ Վեր է կենում, ուղիղ գնում ու քանը թագավորի պալատը։ «Հայտնեք չքնաղ Քանաքարային, որ ես երիտասարդ Դիվանաս եղել եմ ոսկի քաղաքում»։ Ամբողջ պալատը թնդում է ցնծությունից, վերջապես եկավ սպասված հերոսը։ «Ներս համեցեք», խնդրում են ծառաները ու ներս են տանում երիտասարդին գեղեցի Քանաքարայի մոտ։ Քանաքարան խնդրում է նրան, որ պատմի, թե ինչ բան է ոսկի քաղաքը, ու Դիվանան սկսում է իր սուտ պատմությունը։ «Ոսկի քաղաքը էլ մի ասի տիժուհի, թե ինչ զարմանալի բան է այդ ոսկի քաղաքը, որ ես ընկա նրա մեջ.
առևտրական գործերով անցնում էի աշխարհից աշխարհ, հազար ու մի աշխարհ տեսա, հազար ու մի քաղաք տեսա, հազար ու մի հրաշալիքներով լիքը։ Մի անգամ էլ մի աշխարհքում, որի անունը լեզվից ծերին է, հիմի կասեմ որտեղ որ է, տեսնեմ հեռվում մի ահագին տարածություն վառվում է արևի պես, ինչպես մի հսկայական հրդեհ։ «Ես ինչ հրաշք է», հարցնում եմ ընկերներիս։ «Ոսկի քաղաքն է», ասում են ինձ։ «Ճշմարիտ որ, ոսկի քաղաք, մոտենում ենք, ինչ տեսնենք, տները ոսկի, ծառերը ոսկի, փողոցները ոսկի, մարդիկ է, ոչ աշխատում են, ոչ չարչարվում են, նստած ուտում խմում են»։ «Դուրս արեք այս անամոթ ստախոսին», բարկացած կանչում է քանաքարան։ Վզին տալով դուրս են անում երիտասարդ դիվանային և պալատը նորից ընկղվում է տխրության մեջ։ Բայց այն օրվանից, ինչ երիտասարդ դիվանան տեսնում է գեղեցիկ քանաքարային, սիրահարվում, փոխվում, դառնում է բոլորովին ուրիշ մարդ։ Քունը փախչում է նրա աչքերից։ Գիշեր ցերեկ միայն այն է մտածում, որ գնա գտնի այդ ոսկի քաղաքը, ուր ուզում է լինի, ու գա պատմի քանաքարային։ Թողնում է տուն ու տեղ, հերնում էր, գլուխ առնում ու գնում։ «Որտեղ ես, ոսկի քաղաք, քեզ եմ գալիս»։ Գնում է գնում, ամեն պատահողի հարց ու փորձ է անում, բայց ոչ ոք չի լսել ոսկի քաղաքի անունը, ուր մնաց թե տեղն ասեր։ Մի օր էլ դիվանան հոգնած տխուր անցնում է մի խոր անտառով, տեսնում է մի ծառի վրա նստած մի մեծ արծիվ, նետն ու աղեղը պատրաստում է, որ զարկի, մեկ էլ աստծո հրամանով արծիվը լեզու է առնում ու ասում. «Ինչու ես ինձ սպանում, ով բարի մարդ, առանցեն էլ վիրավորված եմ ես, որ սկանի նետը մտել է թևի ստակը, անտանելի ցավ է տալիս ու արյունաքամ է անում ինձ. Եթե գտաս, նետը հանես ու առողջացնես ինձ, ես քեզ այն լավությունը կանեմ, ինչ որ միայն արծիվը կարող է անել»։ Զարմանում է երիտասարդ դիվանան, թե ինչպես է անլեզու թռչունը խոսում մարդկային լեզվով, ապա ուշքի գալով մոտ է գնում, զգույշ ծառից վար է իջեցնում վիրավոր արծվին, նետը հանում է թևի տակից ու տանում անտառում մի խրճիթ, սկսում է բժշկել։ Արծիվը առողջանում է ու դիմում դիվանային. «Ես խոսք տվի, թե քեզ այն լավությունը կանեմ, ինչ որ միայն արծիվը կարող է անել»։ «Խոսք եմ տվել ու խոսքս խոսք է, պետք է կատարեմ, ինչ էլ որ սիրտդ ուզի, լեզուդ ասի»։ «Ասա տեսնեմ, ինչ ես ուզում»։ Ու նստում է երիտասարդը, պատմում է արծվին իր պատմությունը, աղաչում, որ իրեն տանի ոսկի քաղաքը։ «Դժվար բան ուզեցիր, բայց արծվի համար չի դժվարը, դու միայն ամուր նստիր իմ մեջքին, դեռ ճրակները չվառած, քեզ կտանեմ ոսկի քաղաքը»։ Ասում է արծիվը ու վեր թռցնում երիտասարդին։ Բաց է անում իր հսկայական թևերը, բարձրանում է մինչև ամպերը, սլանում հեռու դեպի արևլուս։ Երկյուղից ու արագությունից գրեթե շնչասպառ է լինում, ուշքից գնում է դիվանան։ Մեկ էլ ընդեղ է ուշքի գալիս, որ արծիվը ծղրտում է։ «Ահա ոսկի քաղաքը»։ Ու իջեցնում է գետին։
աչքը բաց է անում դիվանան, առջևը կանաչ այգիների մեջ թաղված տարածվում է մի քաղաք։ Կապույտ գետը ոլորվելով անցնում է նրա միջից։ Հեռվից շատ ծանոթ քաղաքների նման մի քաղաք է, և այն էլ փոքրիկ քաղաք։ Առաջ է գնում։ Չորս կողմը բարելի ծայգիներ, զմրուխտ կանաչ, հազարագույնի ծաղիկներ։ Օդը լիքն է թարմությունով ու բուրմունքով, թռչունների ծլվլոցով ու ջրերի կարկաչով։ Եվ նրանց հետ միախառնվելով հնչում են մարգերում ու այգիներում աշխատողների երգերը։ Ախ, ինչ լեն է աշխարհն ազատ, այս կյանքի համար, ամենքի համար, ինչքան լիքն է, ինչքան առատ, այս կյանքի համար, ամենքի համար, ախ, ինչ լավն է աշխատանքը, առողջ ձեռքով, խաղաղ հոգով, ինչ անուշ է հոսում կյանքը, լիքը սիրով, ծաղկով, երգով։ Երջանիկ մարդիկ, մտածում է դիվանան ու դիմում է նրանց։ Ասացեք, աղաչում եմ, ով երջանիկ մարդիկ, ի՞նչ է այս քաղաքի անունը։ Ոսկի քաղաքն է սա, բարի օտարական։ Իսկ դուք ծառաներ եք, որ բանում եք ձեր տերերի այգիներում, թե՞։ Մենք տերուց առաջ գիտենք։ Իսկ ձեզ ո՞վ է կառավարում։ Գոհար թագուհին։ Շատ զորեղ թագուհի է երևի։ Այո, նա գիտի երջանկացնելու գաղտնիքը։ Արդյոք կարելի է նրան տեսնել։ Նրա դուռը բաց է ամենքի առջև, իսկ օտարականներին միշտ նրա մոտ են տանում, և քեզ էլ կհրավիրեն անշուշտ։ Ճշմարիտ որ, ներս է մտնում քաղաքը, թե չէ, դիվանային տանում են գոհար թագուհու ապարանքը։ Ապարանքում, երբ կերակրվում է, կազդուրվում ու հանգստանում, հրավիրում են թագուհու մոտ։ Թագուհին մի շատ բարի ու ազնիվ կին է լինում, և ինքան չքնաղ, որ հրեղեն, փարեղեն մի արարած է թվում դիվանային։ Կախարդ որ կախարդ, հենց մի տեսնելով կախարդում է նրան։ Ի՞նչն է քեզ բերել մեր աշխարհքը, երիտասարդ օտարական, հարցնում է նա դիվանային։ Վիշտն է քեզ հալածում, թե բախտն է առաջնորդում, և ինչով կարող ենք օգտակար լինել քեզ։ Թագուհու ազնվությունից ու գեղեցկությունից ոգևորված դիվանան սրտաբաց պատմում է մեկ առ մեկ, թե ով է ինքը և ինչու է եկել ոսկի քաղաքը։ «Միշտ լավ է», ասում է թագուհին, «երբ մարդիկ թողնում են իրենց վատ սովորություններն ու կրքերը, լացվում են բարձր կարոտով ու ձգտում են, գնում են հասնելու մի բարձր նպատակի, թե կհասնես, լավ, թե չես հասնի, դարձյալ միշտ լավ է ու լավ, որովհետև կյանքը ոչ այլ ինչ է, եթե ոչ ձգտում ու ճանապարհ»։ Իսկ երջանկությունը, աշխատել լավ ճանապարհի վրա ու գոհ լինել իր ունեցածով, այդ է երջանկությունը։ Այո, ուրիշ ոչինչ։ Իսկ ես կարծում էի, ձեր քաղաքը լիքն է ոսկով, և նրանից է, որ գոհ ու երջանիկ են ձեր մարդիկ, հայտարարում է զարմացած դիվանան։ Ոսկի, քմծիծաղ է տալիս գոհար թագուհին, ոսկին մետաղ է, որ հողից է դուրս գալի, երջանկությունը զգացմունք է, որ սրտից է բխում։ Ինչ կապ կա նրանց մեջ։ Իսկ ես կարծում էի, ահռելի բանակ ունեք, և զենքի ուժով եք պահպանում ձեր երկրի սքանչելի կարգն ու խաղաղությունը, շարունակում է դիվանան։ Օ, երբեք ահն ու սպառնալիքը
և խաղաղությունը իրար չեն տեսել և միասին չեն ապրում։ Իսկ ես կարծում էի, թե դուք հազարավոր ոսկե գմբեթ տաճարներ ունեք, նրանց մեջ անդադար աղոթում են ձեր հոգևոր հայրերը ու Աստծո աչքը քաղցրեն պահում ձեր վրա։ Ոչ, բարեկամ, մենք բնության ընդարձակության մեջ ենք պաշտում նրան և միջնորդներ չենք ճանաչում մեր հոգու ու նրա միջև։ Սքանչելի երկիր, բացականչում է դիվանան, հիշում է իր հայրենի երկիրն ու նորից ընկնում մտքերի մեջ։ Այնուհետ կախարդագույն ման է տալիս դիվանային իր ապարանքի սրահներով։ Սրահներից մեկում դիվանան տեսնում է պատից կախած մի աղջկա պատկեր։ Վա՜հ, ինչքան նման է, բացականչում է ու մնում առաջը քարացած։ Ո՞ւմ է նման։ Նրան։ Ո՞վ է նա։ Քանաքարան, իմ քանաքարան։ Բայց ո՞վ է քանաքարան։ Քանաքարան Թագուհի, հենց այն աղջիկն է, որի մասին քեզ պատմեցի։ Նրա համար եմ ես հեռացել իմ հայրենի երկրից, ընկել աշխարհից աշխարհ ու արծվի թևով հասել ոսկի քաղաքը։ Եվ կրկին պետք է վերադառնամ նրա մոտ։ Ինչու ես վերադառնում, ազնիվ դիվանա, խոսում է գեղեցիկ Թագուհին։ Մի վերադառնա դիվանա, մնա մեզ մոտ, ապրի մեզ հետ, միթե ավելի փարթամ չէ ոսկի քաղաքը, միթե հոյակապ չեն ես ապարանքները, միթե հրաշալի չեն ես կախարդական այգիները։ Ոչ, Թագուհի, չեմ կարող։ Միթե գեղեցիկ չեմ ես։ Ոչ, չի լինելու, որ չի լինելու։ Այն ժամանակ Թագուհին պատվիրում է, նավ են պատրաստում ու ճանապարհ են դնում դիվանային դեպի իր հայրենի երկիրը, դեպի քանաքարան։ Ճանապարհին ծովում սաստիկ ալեկոծություն է լինում։ Նավը գցում է մի կղզի, մի կանաչ կղզի, լիքը ամեն բարիքով ու ամեն գեղեցկությունով, բայց ամենից գեղեցիկը լինում է նրա ջահել տիրուհին, որ դիվանային առաջարկում է ամուսնանա իր հետ, թագավորի այս ազատ ու առատ աշխարհում։ Չեմ կարող, նասելի տիրուհի, հրաժարվում է դիվանան։ Ես դարձյալ իմ ճանապարհն եմ շարունակելու, ինչ ուզում է լինի, դեպի իմ հայրենի տունը, դեպի իմ քանաքարան, որ չեմ փոխելու ոչ ոքի և ոչ մի թագավորության հետ։ Այս խոսքի վրա աչքը դեռ չթարթած, կղզու տիրուհու փոխարեն դիվանայի առջև կանգնում է գոհար Թագուհին։ Մի վախենա դիվանա, մի զարմանա, անու ժպտալով խոսում է նա։ Տեսնում ես, ոսկի քաղաքի Թագուհին եմ ես, կախարդ գոհարը, իմ աղջիկն է քանաքարան։ Մանուկ հասակում սև դևը նրան հափշտակեց ու տարավ, այն օրվանից ամեն եկվորի ինձ մոտ էի հրավիրում, հարց ու փորձ էի անում, պատկերն էի ցույց տալիս, բայց ոչ ոք չէր իմանում, թե ուր է ընկել նա։ Եվ ահա դու եկար նրա սիրով ոգևորված ու վերադառնում ես կրկին նրա մոտ։ Քո սերը փորձելու համար էր, որ ես քեզ արի այն ամեն առաջարկներն իմ քաղաքում։ Եվ դարձյալ քեզ փորձելու համար էր, ես առա ուրիշ կերպարանք, քեզ փորձելու համար ստեղծեցի ես փորձանքն ու ես վայելչությունները, որ լոկ երևույթ են միայն։ Այժմ ես հավատում եմ քեզ, հավատում եմ քո սերին ու քո բարությանը։ Դու հիրավի այժմ երջանիկ կանես և իմ քանաքարային և ամեն մարդում։ Վերջապես այժմ դու գիտես երջանկության գաղտնիքը։ Այս խոսքի վրա մի փետուր է կրակում կախարդագուհին և սև ամպի նման
Հակինթավոր թևերը փռած հայտնվում է մի մեծ արծիվ։ Դաշ, բացականչում է կինը, ու ամեն բան չքանում է դիվանայի աչքից։ Այնինչ օդի մեջ հնչում է երգը. Գո աշխարհքից, գո իր կյանքից, Սիմուրդ հավքի զմրուխտի թևին, երջանկության հայրենիքից, գնում է նա, գնում կրկին, գնում է նա վերածնված, մաքուր սիրով, բարի սրտով, դեպի երկիրն իր նախահարց, ցավերի տուն արցունքի ծով, տանում է նա ուժը ոգու, անվերջ սերը անհատ բարին, երջանկությունն ամեն մարդու, խաղաղություն ողջ աշխարհին։ Հոգու վրա է լինում ուքանա թագավորը, որ արծիվը ծղրտում ու վեր է դնում դիվանային, իր հայրենի քաղաքի սահմանում։ Քաղաքն է մտնում դիվանան ու գնում ուղիղ թագավորի ապարանքը։ Հայտնեցեք գեղեցիկ քանաքարային, որ ես, երիտասարդ դիվանան, գալիս եմ ոսկի քաղաքից։ Ընդունում են ներս, դեմքը տեսնելուն պես քանաքարան բարկանում է իր ծառաների վրա։ Միթե չեք ճանաչում սրան, որ ներս եք թողել նորից, միթե այն սրի կանչի սա, որ մի անգամ փորձեց ինձ խափի, և ահա նորից հանդգնում է, ուզում է հին խաղը խաղա, դուրս արեք իսկույն։ Սպասի, չքնախ քանաքարա, խնդրում է դիվանան, հիրավի ես նա էի, բայց էլ նա չեմ, ես այժմ ոսկի քաղաքից եմ գալիս, քո կախարդ մոր գոհար թագուհու ապարանքից եմ վերադառնում, քո մանկության ննջարանում եմ եղել, ուր դեռ կախված է քո սիրուն պատկերը, ես այժմ գիտեմ ինչ բան է ոսկի քաղաքը, ինչ է ոսկին և ինչ է երջանկությունը, ես այժմ գիտեմ երջանկության գաղտնիքը։ Եվ ամեն բան նստում պատմում է մեկ առ մեկ։ Այժմ ես քոնն եմ, բացականչում է քանաքարան ու աշխարհքով մեկ է լինում ուրախությունից, ու քանա թագավորն էլ շնչի է գալիս, յոթ օր յոթ գիշեր ամբողջ երկիրը տոնում է նրանց հարսանիքը, ամենքն ուրախանում են ու լիանում։ Այս ուրախությունը տեսնելուց հետո ձեր թագավորն էլ կյանքն ու արևը բաշխում է ապրողներին ու մեռնում։ Նրա տեղը թագավոր է նստում դիվանան ու սկսում է իր երկիրը կառավարել այն կարգով, որ տեսել էր ոսկի քաղաքում։ Ոսկի չկար նրա երկրում, բայց մարդիկ ապրում էին արդար աշխատանքով, գոհ ու երջանիկ իրենց ունեցածով, և այն ժողովուրդը, որ մի ժամանակ տրտնջում էր, թե աշխարհքը նեղ է ու ցավով լիքը, հիմա երգում էր ամեն տեղ. Ինչքան լեն է աշխարհքն ազատ, այս կյանքի համար, ամենքի համար, ինչքան լիքն է, ինչքան առատ, այս կյանքի համար, ամենքի համար, ինչ ազնիվ է աշխատանքը, առողջ ձեռքով, խաղաղ հոգով, ինչ թեթև է անցնում կյանքը, լիքը սիրով, ուրախ երգով։ Սիրելի փոքրիկներ, ավարտվեց Հովհաննես Թումանյանի «Ոսկի քաղաքը» հեքիաթը։ Այժմ դուք լավ գիտեք, թե ինչ է երջանկությունը։ Շնորհակալություն, որ դիտում եք Հեքիաթ TV-ին։